կենթանի վկայություն։ Սա ես վկայում եմ ամենտեղ, որտեղ որ հարկալում ես մասին խոսել։ Ուշադիր լսեք, աղաչում եմ ձեզ ուշադիր լսեք։ Որ թեկուզ մի թեթու խոսք ասեի դա օրը, ողբալով ծնկաչով ներողություն խնդրի։ Կապ չունի, դու ճիշտ է, քոհերը ով ուզում ալնի, դու եթե սխալ ես սարի նկատմամբ անպայման զղջա եւ ներողություն խնդրի։ Ես մի դեպք ուզում եմ պատմեմ դրա համար։ Ես հիշում եմ մի անգամ լեհերս չեր ապաշխարում, ես մի հարց կար փոքր աղբորս հետ, խոսում էինք, ես ճիշտ է ասում, բայց իմ ասելու տոնը սխալ էր։ Երբ որ դուրս եկա գնացի դպրոց դաստալու հաջորդ գյուղը, մեր հայացից դուրս գալուց Սուրբ Հոգին ինձ հանդիմանեց, ասեց, հորդ վշտացի ու գնում ես։ Ես տարը լացելով հետ արա, հերս կոմում էր, պատվա օրս զղջացի գավոտերը, ասի պապներ այնց, ես քեզ քո հետ լավ չխոսացի, չէ բանաչով, դու ճիշտ էիր ասում, ես էի սխալն ասում, չէ պապ, ես լավ չխոսացի քո հետ։ Հերս գրկեց ինձ, օրհնեց ինձ, այդ օրը ես երկնային կյանքով եմ ապրում, խնդրում եմ ձեզ, անշում եմ ձեզ, դարձեք, ընտանիք չսիրողը նամար չի դառնա, հավատքը սկսում ընտանիքից, եթե քո փոքր եղբայրը չես սիրում նրան, մեծ եղբոր նկատմամբ, հարազատի մեծի նկատմամբ հարգանք չունես դու, ով որ մեծին հարգել չի կարողանում, նա երբեք ոչ հոգեոր կմեծանա, ոչ էլ մարդ կդառնա, այդ եղբոր պատմությունը ես կիսա թողեցի, արդեն մահանում է, ցավերը խորացել է մահանում է, զանգեց ինձ գնացի, ասի տղա ջան, դու չես մեռնելու, մինչև ես իմ ասածը չանես, բա ինչ պավել եղբայր, ասի լացելով խնդրում ես հերնումերդ կան քեզ մոտ, դու չես կարա գնաս, լացելով խնդրում ես, որ հերդ մերդ ներեն քեզ, և խնդրես իրա տնից թաղում անեն քեզ, մահանում արդեն, սա կնոջ դրդումով չէ բդի ստեղից թաղեն, չէ բդի ստեղից թաղեն, ինչքան ստեղից թաղեն, ինչքան ստիպում էր տենց, այնքան սրա ողբը, գորալը, ցավերը սաստկանում էր ժամ առ ժամ, սա իմ աչքի առջև է եղել, երբ որ ասում այդին, ես մեռնում եմ, չեմ մեռնում, թող հանգիստ մեռնեմ, իմ հորնումորը կալ չեմ, լացելով ներողություն խնդրեմ, որ դեղից թաղեն, և որ ես համաձայնվում է, խնդրում է, կանչում է ծնուներ գալիս են, լացելով ներողություն խնդրում, ես ինչ որ ասեցի, ասում է, նոր հոգին տալիս է, կարծում եք այդ կինը հասկացավ, այդ էլ քույրիկ էր, չհասկացավ, մինչև այսօր չի հասկանում, մինչև այսօր չի հասկանում, ցավալի է, խնդրում եմ ձեզ երիտասարդներ, կիսուր կլնի, կեսրար կլնի, եթե մարդը խոնար չի, ծնողին հարգել չի մանում, նա լավ կին չի կարալնի, սուտ է դա, են լեզուն, որ կիսուրի տունը տլտլում է, այդ լեզուն տլտլացել է հոր վրա էլ, մոր վրա էլ, դա ճշմարտություն է, մենք նորություն չենք կարոզում ձեզ, մենք պարզ ասում ենք այն ինչ որ իրականում կա, եթե մեկը իր հորնումոր հարգել չի մանում, նա լավ մայր լինել չի կարող, նա աբսուրդ մայր ալնելու, նա լինելու այնպիսի մայր, որ այս աշխարհում կարող է հազվագույտ լինել, երբ որ մարդը իր հորնումորը չհարգեց, 2-3 տարի քո կեղտը մաքրում է, եթե այդպիսի մոր հարգել չես իմանում, դու ոչ մեկին հարգել չես իմանում, ես որ նոր էի հավատք եկել,
Հորս չէ հարցնում գնամ պաշտամունքի թե չէ, որտեղ որոշ հավատացյալներ սովորել ասել են հերդ կավեղեն հերետա, Աստված երկնավոր հերետա, երկնավոր հոր ասած լսի, կավեղեն նովա որ լսես։ Տենց դասիրակել է ինձ։ Հետո որ շատ էին հալածում ինձ, ասի կարող է ես իմ հորնումոր տղեն չեմ, անունս իմ աղբերների սաղուն հայկական է, մինակ իմ անունը Պավել։ Ասի կարող է փոխսեմ ինգե խաբար չեմ։ Լացա տերենձի ասեց, սա քո իսկական ծնողներն են։ Եթե ուզում ես երկին գնալ ասես, Տերը խոսած է տես։ Այդ անոթով ես եկի աշխարհ, եթե այդ անոթին չպատվեցիր, չհարգեցիր երկնքից ոչ մի օրհնության չսպասես։ Ով իր հորնումորը հարգել չի մանում, երկնքի օրհնության դարպասները փակ են։ Սա պետք է հասկանալ, եւ ես սրանից հետո հորս հարցնում էի, պապ ներիր ինձ մինչև այսօր քեզ չեմ հարցրել, պապ գնամ պաշտամունք, բգնա շուտարի, վերջը, եկա որ ասեց, հերս ինքը ասեց, այդ խոսքեր ինքն ասեց 5 տղա ունեմ, մեկը իմս չի, Քրիստոսինա, պատկանում է Քրիստոս, երբ որ ինձ դատում էին, իմ հերը հավատացյալ չէր, 86 թվին դատում էին, Երես տեսավ 4 օր դատ գնաց, 35 հատ վկա կար։ Երես ասեց, տեսավ որ շատ սուտ զպարություն են անում, ասեց բալա ջան, բանտնել մարդի համարա, գնանք հույսի համար մեր 2 տարի նստի։ Եվ դրանց հետո երես փոխվավ։ Աստված տա, որ մենք հնազանդ զավակներն ենք, սիրենք մեր ծնողներին, պատվենք մեր հորնումորը, Եթե պատիվ տանք, եթե մարդը պատիվ է տալիս, ինչպես պատիվ տամ ես իմ հորնումորը, շատերը երևի չեն էլ հասկանում ինչ նշանակում պատիվ տալ։ Պատիվն տալ չի նշանակում, որ ծննդյան օրը ծաղիկներ առնես, քեֆ անես, հեն անես, եսի մինչեր անես, մնացած օրը քո հերը չի։ Պատիվ տալ նշանակում է նրա պատիվը պահել բոլոր տեղերում։ Միջավայրում, աշխատանքի վայրում, հորս պատիվը, առաջ երկնավոր հոր, հետո մարմնավոր հոր, հոր պատիվ, վերջը, մարդիկ ոչին իմանում դու հավատացյալ ես, ասում են ես ինչ մարդի տղեն է, գյուղացիները ժողովուրդը, որտեղ ապրում ես, քո պատվով բարձրացնում ես հորդ պատիվը, ասում են ինչ շնորհալի տղա է, ես ինչ մարդի տղեն է, Դուք դի աշխատես բոլոր տեղերում քո հոր պատիվը բարձր պահես։ Գրիվ չանես, վեշ չանես, հորդ պատվի չխաղաս, պատիվ տաս հորդ։ Ես մի հատ